Ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մարտական եղբայրություն միաբանության անդամ 44-օրյա պատերազմին կամավոր մեկնած մեր օրյա հերոս Ավետիս Ավետիսյանին։ Բարև ձեզ, Ավետիս։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ավետիս, ես գիտեմ, որ դուք սեպտեմբերի 28-ից, այսինքն պատերազմի սկսվելու հենց առաջին օրը լսելով պատերազմի մասին, մեկնել եք կամավոր առաջնագիծ ձեր ընկերների հետ։ Այնտեղ մնացել եք այդ թեժ օրերին, մինչև որ ծանր վիրավորում ստանալը։ Գիտեմ, որ մասնակցել եք Մատաղիսի եղնիկների այդ ռազմական գործողություններին, նախ որպես մասնակից, որպես պատերազմը վերապրած, ուզում եմ հասկանալ, թե ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր, դուք վերլուծելով իրողությունները, լինելով կիզակետում, հա, ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր, որովհետև մենք 44 օր բոլորս հավատում էինք, որ ամեն դեպքում հաղթանակը մերն է լինելու։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Պատճառները բազում են, թե ինչու այսպես եղավ, ոնց ստացվեց, որ պայից սկսված, սենց ստացվեց։ Ամսի 28-ին, ինչ որ ես հիմա ներկայացնեմ, տեսել եմ մի մաշկերով դա ներկայացնեմ, որովհետև հիմա շատերն են իրականությունը խեղաթուրում։ Մարդիկ, ովքեր որ անգամ չլինելով առաջնագծում, առաջնագծից ինչ որ պատմություններ են պատմում, վերլուծություններ են անում։ Հիմա ես փորձեմ ներկայացնեմ, ինչ որ ես եմ տեսել իմ աչքերով, ինչի մեջով ես իմ ընկերների հետ անցել եմ։ Ամսի 28-ին Մեծ Ընտիգրան գնդի կազմում մեկնել ենք Արցախ։ Ամսի 29-ը 30-ից արդեն մարտական հերթապահության ենք անցել Վահե 1, Վահե 2 կամուրջների մոտ։ Դրանք Վահե 1-ը եղնիկները Մատաղիսին կապող, այդ կամուրջն է, շատ կարևոր ստրատեգիական նշանակության կամուրջ են, մեզ վստահեցին այդ կամուրջը պահպանության, ու արդեն ամսի 30-ից պարզ էր դառնում, որ Մատաղիսում վիճակը բավականին ծանր է, տագնապալի լուրերը, իրավիճակը, հանուն արդարության պետք ասենք, որ Մատաղիսը ռմբակոծվում էր բոլոր հնարավոր մեթոդներով, զինատեսակներից, ինքնաթիռներից սկսած, մինչև տոս համակարգերով, գրատ, հրետանի, օր-օրի վիճակը վատանում էր։ Նախորդ մենք իմացել ենք, անգամ ես ձեզ ասեմ ավելին, իմացել ենք թուրքական որ բանակային կորպուսն անստաց Բաքվում, ունդե շտաբը ղեկավարում։ Անգամ այդ մարամասը մինչև սեպտեմբերի 27-ը։ Այո, դեռ մի քանի մի ամիս եւ ավել առաջ։ Մարամասնորեն հետախուզությունը ասելա բանակը տեղյակ ա եղել։ Այդ ընթացքում փորձել են որոշակի առումներով կարգի բերեն բանակը։ Ձեզ ասեմ, պատրաստմի սկսվելուց 5 օր առաջ ՊԲ հրամանատարը բոլոր զորամասերի հրամանատարներին հավաքել ու բոլորին զգուշացրել է, որ մոտ օրերը սկսվելու է, անխուսափելի է։ Գնացեք, ձեր զորամասերը կարգի բերեք, ու հատկապես նշել է Մատաղիսի անունը և Հարավի ուղությամբ, Ջաբրայելի գնդի ուղության անունը։ Սակայն, ցավոք սրտի, Մատաղիսի հրամանատարությունը ամսի 26-ին եղել է Մատաղիսի գնդի օրը, երբ որ ամբողջ բանակը համար 1-ը տրված եղե, Մատաղիսի գնդի հրամանատարությունը գնդապետ Սևակ Աբրահամյանի գլխավորությամբ անուշադրության են մատնել այդ ամեն ինչը և մի քեֆ ուրախության մեջ են եղել ամբողջ գնդով։ Չեն հասկացել վիճակի իրական։ Կարծում եմ գնդապետը բանակի չի կարա չհասկանա։ Լավ։ Երբ որ սկսվել է պատերազմը, մեր Մատաղիսի ուղությամբ ոչ մի ձև պատրաստ չեն եղել։ Անգամ զորքերը չի վերախմբավորել։ Մատաղիսի պատերազմի սկսելուց ժամ 20 րոպե հետո Թալիշի դարպաս Գառնի դիրքը ժամ 20 րոպե հետո ընկել է։ 8 հոգով են եղել։ Եղել են այն քանակի զինվորներն ու սպաները, ինչքան որ սովորական պահպանության ժամանակա։ Պահպանությունից մենք չենք անցել պաշտպանության Մատաղիսի ուղությամբ։ Ժամանակին զինտեխնիկա, զինամթերքը չեն հանատեղաբաշխել անհրաժեշտ տեղերով։ Երբ որ սկսվել է արդեն անակնկալ, Գառնի ուղությամբ 8 հոգի հենակետում են 9-10 տանգագալի չհաշված հետևակը։ Ժամ 20 րոպե հետո ընկել, իսկ ով որ եղել է Թալիշ գիտի, թե Գառնի բարձունքը ինչ կարևոր նշանակության ունի։ Շատ, դա եթե հետը վերցնում ես, վсё, այդ արդեն այդ ամբողջ Թալիշով, Մատաղիսի դաշտով դու դիտարկում ես քո տեսադաշտի առջևա։ Բանակը, Մատաղիսի գունդը պատրաստ չի եղել։ Երբ որ հետո գալիս է համալրումը
մոբնա գալիս, կամավորները, այս մարդկանց էլ հերիք չի չեն հանում տանեն ուժեղացնեն պաշտպանությունը։ Շատերին պահում են տարբեր զորամասերում, դե գումարտակներում, գնդում։ Ընդ մարդը գնում է, մարդ չկա։ Պահել են այդ մարդկանց զորամասերում։ Իսկ որտեղ էր այդ պայն Սևակ Աբրամյանը, այդ զորամասի հրամանատարը։ Ես չգիտեմ Սևակ Աբրամյանը այդ պայն որտեղ է, ես չեմ տեսել իրան։ Ձեզ ասեմ, ստեղ իհարկե ամեն ինչ հետ կապված եղել են նաև հերոսական դրվագներ, օրինակ 4-րդ գումարտակի հրամանատարը Եղազարյան Էդգարը միջև վերջ մնացել այդ տղեն յազորքի հետ։ Յա հետ 4-րդ գումարտակի հետախուզության պետը Միրան Ավդալյանը հերոսական կեցվածքա ունեցել, միջև վերջ կռվել են այդ տղերքը։ Բայց այդ թիկունքից էլ ապահովում, թիկունքային ապահովում էլ չի կարողացել լինի։ Ասենք կրակել են, որի պատասխանատուն ըստեյության այդ Աբրահամյանն էր։ Դա ամբողջ գնդի պատասխանատունն է ինքը։ Դա թիկունքի ապահովում չի եղել, արկերը վերջացել են, էլ չի եղել։ Ասենք գառնի բարձունքը պետքա ճնշեն, որ ճնամի չկարողանա ավելի շատ զորք բերել, դիրքավորվի, արդ չի եղել, որ կրակեն ճնշեն, չկարողանան բարձանան։ Ժան 20 րոպե չի կարողաց այդ բարձունքը դիմանա։ Այնպես չէ, այդ 8 հոգին վախեցել, փախել են կամ ուղղակի հնարավոր չի եղել։ Մենք մանդարիսում պահպանությունից չենք անցել պաշտպանության։ Ոչ մի անհրաժեշտ քայլեր չի ձեռնարկվել։ Միջդեռ ես ասեմ, եղնիկներում մի պատիվ եղնիկների սպայակազմին ամեն ինչ փայլուն է իրականացվել, նախորոք։ Դրա համար էլ համ քիչ զոհեր ունեցանք, համ տարածքային գրեթե կորուստ չունեցանք։ Այսինքն կարելի ասել Լավետի ձեր պատմածից, որ Մատաղիսը ընդամենը նվիրաբերեցինք, չպաշտպանության արդյունք է եղել, ու ոչ մեկ պատասխան տվել։ 320 հոգուց ավել մարդ է զոհվել Մատաղիս, մոտ 250 հոգի վիրավոր ենք ունեցել, քանի ակել անհետ կորած միջև օրս, ու այս քանից հետո այդ վերոնշյալ Սևակ Աբրահամյանին վերցնում տանը, դնում են կորպուսի ուրիշ կորպուսի շտաբի պետ, ավելի բարձր պաշտոնի։ Այսօր ինքը բարձր պաշտոն։ Ու այս մարդն է մեղավոր, առաջին մեղավորը Սևակ Աբրահամյանն է, ով որ ճիշտ ժամանակին չի հանել, չի արել այն ինչ որ պետք է անել, ինչ որ արել են եղնիկներում, ինչ որ արել են Մարտունիում, ու իան զգուշացրել է ՊԲ հրամանատարը մի քանի օր առաջ, որ ձեր մոտ բարդակ կգնա, խելքդ գլուխդ հավաքի, զորքը կարգի բեր, սկսվելու է։ Պաշտպանության բանակի նախարար այդ ժամանակ Ջալալ Հարությունյանն էր։ Հա, հրամանատարը Ջալալն էր։ Ավետիս, երբ վերջնական ընկավ Մատաղիսը, որ օրը ընկավ։ Հոկտեմբերի 2-ի գիշերն էր, պետքա լույսը բացվեր։ Մեզի հրաման էր, որ վահեմ եք կամուրջը միջև վերջ կպահեք, վերջին նահանջողները Մատաղիսից կգան, կգնան, կմնաք, կասենք ինչ կանեք։ Վերջի խումբը Մատաղիսից որ եկել է, ժամը 3:30 ա եղել գիշերը։ Եվս 2 ժամ մենք մնացել ենք, արդեն լրիվ անորոշություն, մենք սպասում ենք, որ սա թուրքերը կգան, էլի է վիճակն է տենց մեր, ասին գալիս են, այդ վերջին նահանջող զորքը ասեց, գալիս են մեր հետևից։ Մնացինք 2 ժամ, էլ մեկ ասին տանկ կուղարկենք կպահեք, մեկ ասին կամուրջը տրաքացրեք, ոչ մի անհրաժեշտ միջոց չկար, որ կարողանանք տրաքացնենք։ Վերջին 5:30 հրամանն եկա, որ դուք է նահանջեք վահե 2 կամուրջ։ Ո՞վ էր այդ նահանջի հրամանը տալիս։ Չգիտեմ, ինձի իմ վերադասն է տվել, մենուան ա եղել վերադասը։ 15 հոգի էինք, մենուան մեր ոնց որ ջոկի հրամանատարներ։ Եկել ենք Վահե 2 կամուրջ, հասել ենք այտենց 6:30, Արայիկ Հարությունյանը եկավ։ Արայիկ Հարությունյանը եկավ, որտեղ արդեն խոսացինք, նոր նահանջի հրամանը լրիվ չեղարկվեց, այլապես էլի նահանջի տեղը լինելու։ Այսինքն Արայիկ Հարությունյանը ասեց, կռվեք մինչև վերջ։ Արայիկ Հարությունյանը զորքին ասեմ, ոգևորեց, իա ներկայությունը մեծ ոգևորություն առաջացրեց զորքի մոտ, ով որ մնացել էր դեռ Վահե 2 կամրջի մոտ, դա մի օր մնաց Արայիկը, մեծ ոգևորություն առաջացրեց համ զորքի մոտ, համ սպայակազմի մոտ։ Որոշվեց, որ այո, մնում ենք ու պետքա հակագրող անենք, որին հետո ի պատիվ մեզ մենք մասնակցեցինք, որ պետքա հակագրող լինի, փորձենք եղնիկներում դիրք ունենք կորցրած Արեգասարը, վերականգնենք, որ դրանից հետո արդեն անցնենք Մատաղիսի ուղությամբ, որտեղ իրականում ասեմ, Մատաղիսի ուղությամբ փորձեր արվել է, որ թեկուս թույլ շատ, բայց փորձել են գոնե վերականգնեն Մատաղիսը, չի ստացվել։ Ամսի 3-ին արդեն առավոտը պայմանավորվանք, որ պետք է տենց լինի, այդ ուղությամբ զարգացնենք հակագրով, այդ գիշեր Արայիկ Հարությունյանը մնացել է, հաջորդ օրը մեզ արդեն տեղաբաշխեցին երնիկների համտասխան դիրքերով, որպեսի պատրաստվեինք Արեգասարի, հոկտեմբերի 5-ի Արեգասարի հակագրոհին։
Մատաղիսը հոկտեմբերի 2-ին ընկավ, հետո դուք ուր գնացիք, մինչև հոկտեմբերի 19-ը որտեղ էիք։ Նվահա 2-ից մենք բարձրացանք Եղնիկների բունկերն են ասում, բունկերը դեից տեղա ամեն մեկը, մեկը 123 մարտական դիրք, մեկը 122, մեկը 106, ամեն մեկը ստես միտեղ եղել ենք։ Մեր կոնկրետ մեր Վաշտի խնդիրը այն էր, որ եթե ինչ-որ միտեղ ճեղքում լինի գնան օգնեն կամ դարանակալման գործ լինի, բայց դրան զուգահեռ նաև դիրքերն էինք պահում։ Իսկ ամսի 5-ին արդեն պլանավորված Արեգասարի ուղությամբ գրոհը եղավ, մենք այս պատերազմի ժամանակ ենք քչաթիվ Վաշտրից ենք, որ պատիվ ենք ունեցել մասնակցենք գրոհի մենք։ Շատ քիչ ա եղել այս պատերազմի ժամանակ դες բան։ Ի ուրախություն ես մեր Վաշտը մասնակցել ա գրոհի։ Ամսի 5-ից հետո էլի Եղնիկներում ենք եղել, միջև ամսի 19-ին ես ավիահարվածի ընթացքում ծանր վիրավորվա։ Ու տեղափոխվա Եղնիկներում։ Իսկ կանոնավոր բանակ եղել ա, բացի կամավորներից, մոբից կանոնավոր բանակ եղել ա բոլոր տեղերում, այսինքն համալրվում էր։ Կանոնավոր բանակը ինչ կար արտնել, որտեղից համալրվեր։ Այո, օրինակ Մատաղիսում, երբ առաջին օրերին արդեն սկսվեց մեծ ջարդ, մոբը եկել ա, կամավորներն եղել են, բայց դրանց էլ չեն հանել տեղակ այլ ճիշտ վայրերում, այդ մարդիկ գնացել անորոշ։ Ձենք որ նահանջող զորք հետ, որ հրամանը կար նահանջում էին, մենք մեկ կամուրջի մոտ հարցնում ասում, լավ ոնց եղա, ոնց է, ասում է չգիտեմ ախպեր, նստած էինք սպասում էինք, որ հրաման, ես ասում էին հեսա կտանք, հեսա կասենք, հեսա կասենք, ասում այնքան նստանք, վերջում հրաման եկավ, որ նահանջեք, ասում շենքում նստած մնացինք 3-4 օր, վերջում հրաման եկավ, նահանջեք, այսինքն այնքան անկազմակերպ ա եղել ստեղ, այնքան անկազմակերպ, դաժե այդ մարդիկ, որ տեղ են եղել, չեն բարձրացրել դիրքեր։ Իսկ երբ որ Արայիկ Հարությունյանը եկավ, նրան որևէ մեկը չզեկուցեց, որ ինչ հա կատարվել Մարտաղիսի գնդում, որ տեղի գնդի պատասխանատուն չի բերել բանակը առաջին պատրաստվածության, այսինքն այդ ամենի մասին զեկուցվել է Արայիկ Հարությունյանին, տեղյակեք թե ոչ։ Ես ընդամենը շարքային կամավոր, ես ինչ իմանամ, զեկուցել են թե չէ։ Զեկուցողը ես չէի, որ ասել ես զեկուցել եմ թե չէ։ Նկատում թե ոչ։ Դե կարող առանձին, հնարավոր չի իմանա։ Կարող առանձին ինչ-որ մեկն ասել ա, ես չգիտեմ, ես ոչ տեսել եմ, որ ասեմ, ոչ էլ դա իմ մոտ պետք ա ասեին, ես ընդամենը մի շարքային կամավոր եմ եղել, հետո ով տեսել ա, ինչ-որ պատմեցի ձեզ։ Ավետիս, ասում եմ, որ հիմնականում օթային էր, հա, նրանց հարձակումը օթային էր և այսպես բլիժնի բոյ ասված չի եղել, իրականում ինչ էր կատարվում։ Չէ, ես չի, որ միայն օթային ա եղել, դե փորձում ա, նենց ա, օթով հրետանիով ճնշում են, նոր հետևակը գալիս ա, հետևակը չի բերի միանգամից սպանի, բայց որ օթով էլ թե հրետանյով ուժեղը ինչ ընշում էին, դա փաստ ա։ Ես ասեմ, այդ ձորի մեջ ամսի 1-ին շատ անսովոր հոտ էր ընկել, սաղը զարմացանք, ես ինչ հոտ ա, այդ վահե 1, վահե 2-ով, որ գնում ես դեպի Մատաղիս, բոլորը զարմացան, ես ինչ հոտ, անծանոթ հոտ էր, ու վերջում տղերքիս մեկը բանակի սպա էր, ասեց վառված հողի հոտն ա, երկու օր այդ հոտ ա, այնքան էին ռմբակոծել, վառված հողի հոտը, բոլոր հնարավոր միջոցներով ռմբակոծում էին Մատաղիսը, դա համարտարության պետք է ասվի։ Բայց հնարավոր է, եթե կազմակերպված կարողանանք, ոչ թե արդեն երբ որ ընկել ա գառնի բարձունքը, հետևից Արեգասարը, զորքը արդեն չգիտի ինչ անի, հենց սկզբից երբ որ համար մեկ ա տված եղել, որ պետք ա անցնենք պահպանությունից պաշտպանություն, վերախմբավորի զորքը չի կատարվել, թիկունքը չի չէր հասցնում, օրինակ Եղնիկներում քեր այդքան լավ կազմակերպված էր, թիկունք անթատ ապահովում կար, սնունդից սկսած մինչև զինամթերքը անթատ ապահովում եղել ա, օր ու գիշեր ապահովում եղել ա, իսկ այնտեղ ապահովում չկար, որտեղից էլ մարդիկ չէին կարում, չէր ստացվել։ Դու ոնց վիրավորվեցիր։ Մենք ավիահարվածի ընթացքում ենք վիրավորվել Սու 25-ի ռմբակոծության ժամանակ, 8 հոգի էինք, 5-ը մահացան, 3-ս ինչ-որ հրաշքով ողջ մնացինք, ստեղ փոխեցին Երևանից։ Ինչ ես տեսել պատերազմի դաշտում, ռազմի դաշտում, այնպիսի մի դրվակ, բոլորն էլ մեկը մեկից ցավոտ են, մեկը մեկից դաժան են, բայց այնպիսի մի դրվակ, որը հիշելիս սարսափում ես։ Ամենադաժան դրվագը այդ Մատաղիսի նահանջող զորքն էր, 1200-1300 հոգի են, որ տենում ես ոնց ա նահանջում, անորոշություն, դա
Նա չգիտեմ հոգեբանորեն քեզ ոնց է ճնշում։ Անենց է ճնշում։ Ամբողջ զանահանջող զորքից մի հոգի ամենաց է մեր մոտ Ռաֆոն։ Ասեց ախպեր ամաչում եմ այդ համ մեր գյուղ այդ համ ինչ ասեմ կլնի ձեր այդ մնա։ Հասնենք որ այդտենց այդքան հասում ես մնա Ռաֆը ջան։ Դա ամենաճնշող բանը դա էր։ Այդքան անգամ մեր ընկերները որ զովան այդ դեպքերը այդքան չեն ճնշում ինչքան որ մեզ այդ նահանջի տեսարանն էր։ Մի ամբողջ օր 16-17 ժամ նահանջող զորք։ Հուսահատ, առնաշաղաղ։ Ու երբ որ մենք ասում ենք տղեր մնացեք պաշտպանենք, ասում են դե ոնց մնանք, մեզի նահանջ է տված։ Մեկին ասում ենք, այս քո զենքը տուր մենք չունենք, ասենք գրանտամյոտ տուր, ասում են բավոր նորից ասի հետ գանք։ Այսինքն զորքը նենց էր, որ ինքը հենց սպասում էր, որ իրան հրաման կտան հետ գնալու։ Այսինքն 1200 հոգին կանոնավոր բանակներ նահանջող։ Կանոնավոր բանակը մոբը, կամավորները բոլորը։ Մի մասը Մարտակերտ այդ Մաղավուսի կոմով էին անցել, մյուս մասը այդ մեր կոմով եկան դրմբոնով բարձրացանները։ Ավետիս ասում են, որ ռազմիդաշտում 18-20 տարեկան մեր տղաները շատ ավելի ոգևորված էին, շատ ավելի քաջ էին, քան կամավորները, մոբի տղաները, ավելի այսպես փորձառու զինվորականները։ Դու ինքդ ականատես ես եղել եւ խնդրում եմ այդ դրվագին եւս անդրադառնալ։ Նայեք, կամա 18-20 տարեկանը դա ավելի ոգևորվում դառնում է խիզախ, երբ որ տենում է գնացած կամավորը, իրան իսկականից կամավորի պես է պահում։ Ոչ թե գալիս է ու տիայկացից փոշմանում է։ Շատերն են գնացել, բայց մի օր երկու օր հետո իրան գիտեին սելֆի անելու տեղ է, գալիս էին որ սելֆի անեին, գնային, գիտեին ապրիլյանն է։ Երրորդ չորրորդ օրը արդեն մտածում էին ոնց գնան։ Ու դա ավելի այդ վախը, այդ որ ուզում էին փախնեն, այդ դա ավելի բարոյա լքում էր զորքին։ Իսկ նրանք, ովքեր որ ուզում էին, մնում էին ու զինվորի հետ հավասար կողքի, դա ավելի ոգևորում էր զինվորին, որ հաճախ ասում է, «Էսի մենակ որ ստելն եք, հերիք այլ բան պետք չի, մենք կանենք»։ Ավետիս, իսկ տեսել ես, ականատես եղել ես, որ բարձր զինվորականներ, բարձրաստիճան զինվորականներ, նախկին ներկա գեներալներ գային եւ զինվորների մեջ խոճապ առաջացնեին, որ այս հողերը հանձնած է, չգիտեմ, նման բաներ, որպեսզի։ Մեր մոտը տենց բան չի ելել։ Ասեմ մի պատիվ Եվնիկների էլի զորամասի հրամանատարի շտաբի պետի Գումարտակի հրամանատարների դա շատ լավ էր ամեն ինչ կազմակերպված։ Մեկ հատ էս բան փորձրաներ, քյոխը պատժեր հաստատ, չէր լինի, չի եղել։ Մեր մոտ Գումարտակի հրամանատար կար, զինվորի տեղ ինքն էր լինում հրամատը փորը, ասում աստը դիտարկվող է, թողես փորը, բազիկյան սերոփը։ Այտենց դրա, այտենց տղերքի հաշվին նաև Եվնիկները մնաց։ Ընդ հետախուզության պետը Սասունը բաբշեն հատ գազան տղա։ Չգիտեմ, բացի այդ մարդկային այդ անկազմակերպվածը, ուստի նաև մարդկային ֆակտորը կա, որ ինքը զուտ հրամանատարը ոնց է զինվորին վերաբերվում։ Զինվորն է դատենալով արդեն ոգևորվում է, ձեր ասած ինք ավելի մարտունակա դառնում։ Ավետիս, իսկ ընկերներիցդ հետաքրքրվել ես, որ օրինակ ինչպես ընկավ Շուշին, որովհետև Շուշին այն բերդաքաղաքն էր, որտեղ հասնելը շատ դժվար է, Շուշիի մատույցներ հասնելը գրեթե անհնար էր, դրա մասին խոսում են բարձրաստիճան զինվորականը, դրա մասին խոսում էր նաև Լուսահոգի կոմանդոսը, իրականում տեղյակ ես ինչպես ընկավ Շուշին, որովհետև մինչ օրս Շուշիի անկումը դեռևս առեղծված է։ 100 տարի առաջ, երբ որ կարսը ընկավ, մենք 100 տարվա ընթացքում տենց է չիմացանք կարսը ոնց ընկավ։ Նույն ձեր ասած ձևով է Շուշին անցել։ Ուտի ես չգիտեմ, կգա մի օր, որ մենք կկարողանանք։ Դա կկարողանա իմանա հստակ այն մարդով, որ ունի իշխանություն, կարողանա հետաքննություն տանի բարձի։ Այդքան մի օր, թե մնացած ամեն մեկը մի բան պատմելով իրական պատկերը չենք կարի ստանանք։ Ահա։ Դա միայն իշխանությունը, երբ որ իսկապես ցանկանա, այն ժամանակ կարա իմանա ոնց ընկավ։ Բայց որ անկազմակերպվածություն ա եղել, դա փաստ է։ Կազմակերպված անկազմակերպվածություն ա եղել Շուշիի հատվածում։ Իսկ բանակը զենքով, զինամթերքով ապահովված էր։ 80-ականների զենքեր հա ունեինք, բայց ասենք 2020 թվականի զենքեր երևի շատ քիչ։ Ավետիս, եթե քեզ վստահվեր 44 օրյա պատերազմի հանգամանքները, այսպես քննող դատավորի դերը, դու ո՞ւմ առաջինը կկանչեիր մեղադրյալի աթոռին։ Այսինքն ես չէի ստանձնի այդ դերը ուղղակի։
որտեղ ես հոգեբանորեն պատրաստ չեմ այդ դատավորի դերը ստանձնելու, դրա համար չի ստանձնի, որովհետև կարողա որ ստանձնեմ, իր իսկապես արդար դատավիճակը չկարողանամ կայացնել, դրա համար չեմ ստանձնի այդ դերը։ Իսկ կարող ես առանձնացնել անձանց, թեկուզ ոչ անուններով, պաշտոններով, ովքեր պատասխանատու են այդ կազմակերպված անկազմակերպվածության համար։ Ասում եմ, իհարկե, 1994 թվականից ԵՍԿՕՄ եղած բոլոր իշխանությունները, բոլոր գեներալները, գեներալները, ովքեր գեներալ լինելուց արդեն դարել էին բիզնեսմեններ, առաջին հերթին իրա բիզնեսի մասներ մտածում, նոր իրա զինվորական պարտականության, այդ դրանք են մեղավոր, դրանք ովքեր փողով կոչումներ էին բաժանում, կոչումներ էին տարի տարիներ շարունակ, զորամասի հրամանատարներ էին նշանակվում գումարով և ոչ ըստ արժանանիքների, դրանք են մեղավոր։ Մեղավոր են նրանք, ովքեր որ պատերազմը պրծավ, առաջվում են ասում են պետք է հողերը հանձնենք։ Նաև ասում են աղդամը մեր հայրենիքը չի։ Այն մեղավորը դրանք են։ Նրանք են, ովքեր որ եկան, որ իրանց կադրային ու սխալ քաղաքականության բերին հաստրին այսօրվան։ Բոլորը մեղավոր են, միջև այսօրվա իշխանությունները։ Ունես խոսք ուղված մեր տղաներին, մեր հերոսացին մայրերին, որոնց տղաները ցավոք չկարողացան ձեզ նման հետ վերադառնալ։ Ես կդիմեմ ընդհանրապես մեր հասարակությանը, հիմա շատ այնպես մարդկանց մոտ շատերն ուզում են գնան, հիասթափված են, եթե պտեթեք շուտ գնայք, այդ տղերքը չէ թայն զոհվեին, իմանային, որ ստեղ բան չկա պայլու, էլ չէ թայն ոչ մեկ չզոհվեր, եթե պտի գնայք, հիմի էլ ուշավ, մնացեք երկիրը սարքենք, որպեսի հարմար պահ լինի աշխարում, կարողանանք մեր դիրքը նորից վերագտնենք։ Այսքան մի բան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։